Այս պահին մենք կենտրոնական ընտրական հանձնաժողովում ենք Հանրապետության 1988 տեղամասերից 1981-ը բաց է։ Իմ զրուցակիցն է կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ Տիտին Սիլվա Մարկոսյանը, և այժմ հետաքրքրվում ենք, թե 7-ի հետ կապված ինչ խնդիր կա։ Ժամը 00:00-ին բոլոր տեղամասերը բացվել են, ուղղակի 1981-ն է բացվել, 7 տեղամասեր, որոնք քրեական հիմնարկներում են ձևավորվել, պիտի բացվեն ավելի ուշ կապված ընտրողների թվի հետ, մասնավորապես Նուբարաշեն քրեականի տեղամասը պիտի բացվեր 10-ին, մյուս 6-ը ժամը 17:00-ի դրությամբ, 1981 տեղամասը բացվել է, և որևէ խնդիր այս պահի դրությամբ։ Իսկ ինչու է ուշանում քրեական ընտրողների թիվը փոքր է այնտեղ, իսկ բոլոր տեղամասերում քրեականությունը պիտի ավարտվի 20:00-ին, որպեսզի քիչ թվով ընտրողների համար այդքան երկար մասնաժողովները և ընդհանրապես քրեականի աշխատանքները չկազմակերպեն, դրա համար ավելի ուշ է բացվում։ Եվ ինչ միջոցառումներ եք ձեռնարկել, որպեսզի ինչպես հանրապետության ղեկավարությունը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի ղեկավարությունը ազդեն ավելի երկար։ Մինչև քվեարկության օրը տղամասային հանձնաժողովները ձևավորվելու առաջին նիստը գումարելուց հաջորդ օրվանից կենտրոնական ընտրական հանձնաժողովը IFES միջազգային կազմակերպության հետ համատեղ կազմակերպել է դասընթաց բոլոր տեղամասային հանձնաժողովների անդամների հետ, և դասընթացների ժամանակ թե գործնական վարժությունների պարապմունքների միջոցով, թե թանաք փորձարկելու բոլոր գործառույթների վերաբերյալ իրազեկվել են, տեղեկացվել են։ Եվ թանաքի մասին, որը նախորդ ուղղությունների ամենամեծ սկզբնական իրարանցման թեման դարձավ, թանաքը մենք ոչ բազմաթիվ անգամ փորձարկել ենք, ուղեցույց է բաժանել տեղամասային հանձնաժողովներին, մինչև ժամը 8:00 ընթանակ փորձարկվել է, նմուշը փակցվել է տեսանելի վայր։ Փարգասը որ չկա։ Շնորհակալություն Տիկին Մարկոսյան, հիշեցնեմ զրուցում էին կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ Սիլվա Մարկոսյանի հետ։ Ես մի քանի թիվ ասեմ, մեր ընտրողների թիվը հրապարակված վերջին տվյալներով 2,505,980-ն է, ընտրական տեղամասերը, ինչպես արդեն նշեցի, 1,980-ն են, դիտորդները, միջազգային դիտորդները մեր ընտրությունների 600-ից ավելի մարդ է հետևում, տեղական դիտորդական խմբերը 6,000-ից ավելի են։ Եվ քիչ առաջ կենտրոնական ընտրական հանձնաժողովում լրագրողների հետ հանդիպեց անձնագրերի և վիզաների վարչության պետ Հովհանես Քոչարյանը, որը անդրադարձավ թեկնածուներից մեկի, նա անուն չնշեց, բայց նկատում էր Ռաֆի Հովհաննիսյանի տարածած այն տեղեկությունը, թե լրացուցիչ ցուցակներում կան անուններ, որոնք իրենց հասցեներում նույնպես գրանցված են։ Այս մտահոգության վերաբերյալ թեկնածուներից մեկի պարոն Քոչարյանն ասաց, որ դա հերուրանք է, և ամբողջովին հերքեց տարածված այդ տեղեկությունը։ Վստահեցնում ենք, որ այնպիսի բանավորություն չունի, նրանցից բոլոր ցուցակները կազմավորվել են ընդհանրական ռազմական տարին և ողջ համապատասխան։ Հայաստանի Հանրապետության ընտրողը միայն մեկ անգամ կարող է, և այդպես էլ կա, մենք անգամ հրատեկաները կարող են հայտնաբերել ընտրողների ցուցակներով։ Շնորհակալություն ժառանգության համար։ Մենք հետևում ենք իրադարձություններին, առաջին դիմում բողոքների, առաջին միջադեպերի, կամ եթե չլինեն դրանք, մենք առաջին դիմում ենք կացնում։